ասում եք պետք է աշխատել անել հնարավորը եւ անհնարինը այդ քննիքները լուծելու համար։ Պետական յուս ինստիտուտները, առհասարակ ինստիտուտները աշխատում են։ Աշխատում են, բայց ինձ չի բավարարում աշխատանքի ձևը, որակը, ծավալը։ Խնդիրը ինչու՞ն է իրականաց ձեզ։ Չեմ կարող գնահատել եւ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներ կան։ Ձեր խոսքում բավական իշխանություններին, ձեր գործընկերներին, այսպես հակագնացող հա դիտարկումներ եք անում։ Միգուցե ավելի լուրջ քաղաքական հայտ ներկայացնեք, ձեր դժգոհությունը արտահայտեք։ Եթե ակնկալում եք խմբակցությունից դուրս գալը, ապա գտնում եմ, որ ես իմ խոսքը երբևէ չեմ թերացրել, հա, խմբակցությունում լինելով, այնպես որ դա գոնե ին պարագայում քաղաքական ժեստ է դա ընդհանրապես ձեր անհամաձայնությունը։ Դա քաղաքական ժեստ է մի քանի քաղաքական ուժերի բավարարելու համար, իսկ ես որպես քաղաքական գործիչ երբևէ չեմ գործել ինչ որ քաղաքական կողմերի, այսպես ասած, սպասումներն արդարացնելու համար, այլ իմ գործունեությունը բացառապես եղել է միտված ժողովրդի պահանջի, կամքի եւ կարիքների համար, եւ այս պահին էլ հենց դրա համար ես գործում եմ։ Դուք համաձայն եք քայլերի այն հաջորդականությանը, որ արվում է իշխանությունների կողմից։ Ձեր մնալով ստացվում է, որ դուք լեգիտիմացնում եք այդ քայլերը եւ համաձայնությունն եք տալիս։ Ես համաձայն չեմ, կարծում եմ, որ դա ձեր գնահատականն է, իհարկե իմ անհամաձայնությունը արդեն քաղաքագիտական մոտեցում է, ես գնահատականներ չեմ տալիս հարցազրույցների ժամանակ։ Իմ քաղաքագիտական մոտեցումները առհասարակին պատկերացրած քաղաքականությունը այլ է, որը որ ցավոք ոչ եղել է Հայաստանում, ոչ էլ դեռ առաջիկայում կլինի։ Քաղաքականության մեջ անհանձնվություն չպիտի լինի, բայց մինչ օրս քաղաքականությունը Հայաստանում դեռ չկառուցվել։ Շնորհակալ եմ։ Տիկին դուք էլ եք կարծում, որ ժողովուրդը չի պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ինչպես բնդում է եւ Փաշինյանը եւ ֆունդակցիոնի շար պահանջում։ Հանրային ասվածը ես չգիտեմ, իգուցե չափաբաժնի մասին է խոսքը, այնուամենայնիվ այս պարագայում, եթե դիտարկենք 2018 թվականի, հա, հեղափոխության ժամանակում գրեթե համընդհանուր մոբիլիզացիան, այո, այս պահին չկա։ Ինչու որ դու կարող ես 2018-ի նման։ Ես չեմ սպասում որևէ բանի, որովհետև ինձ համար այս պահին առաջնահերթությունը հա սամանի վիճակն է, ոչ թե արդյոք ժողովրդը կմոբիլիզացվի, արդյոք ժողովրդը դուրս կգա 10 հոգի պահանջում, թե 20 հոգի։ Առաջնահերթությունը սամանի լարվածության իջնա։ Տեսնում ենք, որ իշխանությունը զորու չէ սահմանի իրավիճակը վերահսկելու։ Գերիների մասին տեղեկություն է հայտնվում, պաշտպանության նախարարությունը երկու ժամանց նոր ասում է, մենք կփորձենք կապ հաստատել պաշտպանության բանակի հետ, այսօր առավոտյան նոր հեղեղուկ ոչինչ չասող ինչ-որ ինֆորմացիա է տարածում։ Հիմա սա կոնկրետ ձեզ համար գնահատական չի, հանգամանք չի հասկանալու, ինչքանով է իրավիճակին դիրապետում։ Ինձ համար դա շատ լուրջ մտահոգություն է, որի համար էլ ես գործում եմ, որպեսզի հասկանամ ինչ է նշանակում տեղյակ չլինելը եւ հետո կիսատ ինֆորմացիա փոխանցելը։ Գիտեմ, Սեփյան, թիմի ներսում մնալով դու կարողանում ես որոշումների վրա ազդել, այսինքն ձեր խոսքը տեղ հասնում է։ Ես կարծում եմ, որ իմ խոսքը միշտ էլ տեղը հասել եւ ոչ միայն իմ, այլ թիմի շատ անդամների եւ հիմնական մասի։ Այսինքն ամեն մեկս մեր տեղում մեր խոսքը հասցնում ենք։ Եվ արտահերթի մասին արդեն հրապարակային իրենց խոսքում թե վարչապետը, թե նաև ձեր գործընկերները խոսում են ժամկետների մասին, արդյոք քննարկման ընթացքում խոսք գնացել է, երբ պետք է դա լինի։ Չեմ քննարկել, որովհետև այս պահին նորից եմ կրկնում, իհարկե խոսել ենք, որ պետք է լինի արտահերթ, բայց ժամկետներ չեմ կարող նշել, որովհետև դա հենց այս պահի, հենց հիմայի խնդիր, որպես այդպես ինչ եմ դիտարկում։